Բարի երեկո, եթերում օդորատվական հիմնական թողարկումն է կարևորի մասին մի քանի նախադասությամբ։ Գազատարի վերականգնումն ավարտվել է, գազի մատակարարումը կսկսվի համակարգը ստուգելուց հետո, հայտարարություն Արցախի տեղեկատվական շտաբից։ Տարածված լուրերը ճշմարտությանը չեն համապատասխանում, ազգային անվտանգության ծառայությունն ամփոփել է ստուգման արդյունքները։ Ուկրաինայում ճգնաժամը չի նահանջում, շարունակվում է նաև զենք զինամթերքի նոր խմբականակների մատակարարումը հակամարտության գոտի։ Վնասված գազատար խողովակի վերանորոգման աշխատանքները ավարտված են, այս մասին հայտնում են Արցախի տեղեկատվական շտաբից։ Հաշվի առնելով գազատարի 10 օր շարունակ չգործելու հանգամանքը, այժմ իրականացվում են տեխնիկական բնույթի մի շարք աշխատանքներ գազի պատշաճ և անխափան փոխադրումն ու մատուցումը բաշխիշ ցանցերին ապահովելու ուղղությամբ։ Նշված աշխատանքներն ավարտելուց հետո գազամատակարարումը կվերականգնվի, ասված է շտաբի հաղորդագրության մեջ։ Ինչպես հաղորդվել էր ավելի վաղ, մարտի 12-ից սկսած ազգային անվտանգության ծառայություն ուսումնասիրությունները կատարել Արցախա-ադրբեջանական շփման գծի տարբեր հատվածներում վերջին օրերին ձևավորված լարվածության շրջանում տարածված այն տեղեկությունների իսկությունը պարզելու ուղղությամբ, ըստ որոնց անվտանգությունից ելնելով որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ իրենց ընտանիքները Արցախից տեղափոխել են Հայաստանի Հանրապետություն։ Կատարված ուսումնասիրությունները ցույց են տվել, որ սույն թվականի մարտ ամսվա սկզբներից առ այսօր բարձրաստիճան որևէ պաշտոնատար անձ անվտանգային նկատառումներից ելնելով ժամանակավոր կամ երկարատև բնակության համար ընտանիքը Հայաստանի Հանրապետություն չի տեղափոխել։ Պարզվել են բացառիկ մի քանի դեպքեր, երբ բարձրաստիճան պաշտոնատար անձանց ընտանիքի անդամներից մեկը Հայաստանի Հանրապետություն էր մեկնել ուսման, մեկ ուրիշը բուժման, մեկ այլ դեպքում աշխատանքային գործողման նպատակով, սակայն դրանք որևէ առնչություն չեն ունեցել Արցախի շուրջ ձևավորված լարվածության հետ։ Հատկանշական է, որ պաշտոնատար անձանց կողմից ընտանիքները Արցախից հանելու ենթադրյալ դեպքերի մասին հրապարակումների հիման վրա ուսումնասիրություն սկսելու մասին ազգային անվտանգության ծառայությունը նախապես իրազեկել էր հանրությանը, սակայն նույնիսկ դրանից հետո որևէ ֆիզիկական կամ իրավաբանական անձի կողմից ծառայությանը նման բնույթի տեղեկություններ չեն հաղորդել, մասնավորապես ասված է ազգային անվտանգության ծառայության հաղորդագրության մեջ։ Շարունակում է աշխատել սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը, այսօր Արայիկ Լազարյանի գլխավորությամբ կայացել Արցախի Հանրապետության նախագահի առընթեր սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի հերթական նիստը, քննարկվել են գործադիր իշխանության ու սահմանադրությամբ ստեղծված մարմինների կազմավորման առնչվող առաջարկությունները, հայտնում են հանձնաժողովից։ Բաքուն որոշել է ՄԱԿ-ին Ադրբեջանի անդամակցության 30-ամյակին նվիրված միջոցառումը Շուշիում կազմակերպել։ Այդ կապակցությամբ հայտարարություն է տարածել Արցախի արտգործնախարարությունը, դատապարտելով Բաքվի հերթական սադրիչ քայլը։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը խստիվ դատապարտում է նման միջոցառման անցկացումը Շուշիում։ ՄԱԿ-ի ներկայացուցիչների մասնակցությունը Ադրբեջանի ագրեսիայի և հայատիացության գլխավոր թիրախներից մեկը հանդիսացող բնակավայրում կազմակերպվող միջոցառմանը հակասում է միջազգային այս հեղինակավոր կազմակերպության գործունեության հիմնադրույթներին, գաղափարախոսությանն ու առաքելությանը, և անկասկած օգտագործվելու է Ադրբեջանի կողմից իր մարդատիած և ագրեսիվ քաղաքականության լեգիտիմացման նպատակով։ Սա նաև լուրջ հարված է ՄԱԿ-ի հեղինակությանը, ինչը բացասական ազդեցություն կունենա կազմակերպության աշխատանքների արդյունավետության վրա։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը հրապարակել է 2022 թվականի փետրվար-մարտ ամիսներին Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի իրավունքների խախտումների մասին եռալեզու հայերեն, ռուսերեն, անգլերեն միջանկյալ զեկույցը, որը ուղարկվել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին, մարդու իրավունքների պաշտպանության առաջնային մանդատ ունեցող կառույցներին և միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին, այս մասին հայտնում են մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմից։ Զեկույցում հակիրճ անդրադարձ է կատարվել 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության ընդունումից հետո Ադրբեջանի կողմից Արցախի բնակչության կյանքի, առողջության, ֆիզիկական և հոգեբանական անձեռնմխելիության դեմ կատարված ոտնձգություններին, ինչպես նաև Արցախի գազամատակարարումը վերականգնելուն ուղղված աշխատանքներին խոչընդոտել, ինչ արդյունքում Արցախի բնակչությունը ավելի քան 10 օր զրկված էր գազից։ Ուկրաինական ճգնաժամը շարունակում է խորանալ, ռուսական զորքերն էլ շարունակում են խորանալ Ուկրաինայի տարածքում։ Կիևը չի պատրաստվում ընդունել Մոսկվայի պահանջները, Մոսկվան էլ չի պատրաստվում ետ կանգնել այդ պահանջներից։ Անփոփոխ հետևողականությամբ շարունակվում է նաև զենք զինամթերքի մատակարարումը Ուկրաինային և խաղաղ բնակչության արտահոսքը այդ երկրից։
Մարտի 17-ի լույս 18-ի գիշերը ռուսական ուժերը շարունակել են ուկրաինական քաղաքների հրթիռահրետակոծումը։ Շարունակում են շրջափակման և մշտական հրթիռակոծության տակ մնալ Մարիուպոլը։ Լվովում հնչել են պայթյուններ։ Քաղաքապետը հայտարարել է օդանավակայանի շրջանում ավիահարվածների մասին։ Ավիահարվածների տակ է ընկել նաև Լվովի ավիավերանորոգման գործարանը։ Ռուս-ուկրաինական պատերազմի զոհերի վերաբերյալ նոր տեղեկություններ է հրապարակել Human Rights Watch-ը։ Ըստ այդմ պատերազմի առաջին 11 օրերի ընթացքում Խարկովում ենթադրաբար սպանվել կամ վիրավորվել է 450 խաղաղ բնակիչ։ ՌՏ հեռուստալիքին տված հարցազրույցի ժամանակ արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը նշել է, Ռուսաստանի Դաշնության վրա պատժամիջոցներով ճնշումը շարունակվում է, սակայն Ռուսաստանը սովորել է դրան։ Սահմանվել է ավելի քան 5000 անհատական պատժամիջոց, որը ռեկորդային է։ Ուկրաինայի տարածք բերվող զինամթերքի բեռները կդառնան Ռուսաստանի հատուկ գործողության օրինական թիրախ, հայտարարել է Լավրովը, հույս հայտնելով, որ իրավիճակի կարգավորումից հետո Ռուսաստանի և Ուկրաինայի հարաբերություններն աստիճանաբար կվերադառնան նորմալ հուն։ Ռուսաստանի գլխավոր դիվանագետը նշել է. Պատրանքը, որը Ռուսաստանը կարող է իր հույսը դնել արևմտյան գործընկերների վրա, հիմա ամբողջությամբ վերացել է։ Հաղորդագրություն է տարածել Կրեմլի մամուլի ծառայությունը, տեղեկացնելով, որ նախագահ Պուտինը Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ կայացած հեռախոսազրույցի ժամանակ նշել է, թե Ուկրաինայի ներկայացուցիչները ձգտում են ձգձգել Ռուսաստանի հետ բանակցությունները, առաջադրելով ավելի ու ավելի նոր ոչ ռեալիստական առաջարկություններ, բայց ռուսաստանյան կողմը պատրաստ է շարունակել հանգուցալուծումների որոնում իր սկզբունքայի մոտեցումների հունով։ Օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնել միասնական Ռուսաստանը, որոնք ենթադրում են քրեական պատասխանատվություն արտասահմանում ռուսական պետական մարմինների աշխատանքի վերաբերյալ կեղծ լուրեր տարածելու համար։ Երեք հայտնի դարձավ, որ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն Ուկրաինայում ստեղծված իրավիճակի հետ կապված Բելարուսի հետ հարաբերությունները դադարեցնելու որոշում է կայացրել։ Այս մասին հայտնել է Եվրոպայի խորհրդում Իսլանդիայի մշտական ներկայացուցչությունը։ Նշվում է, որ միևնույն ժամանակ կոմիտեն որոշել է երկրի սահմաններից դուրս պահպանել և ամրապնդել հարաբերությունները Բելարուսի քաղաքացիական հասարակության և ընդդիմության հետ։ Երևանի ժամանակով ժամը 19-ին հեռախոսազրույց է կայացել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի և Չինաստանի առաջնորդ Սի Ցզինպինի միջև, որի ժամանակ Վաշինգտոնը պիտի զգուշացներ Պեկինին ձեռնպահ մնալ Ուկրաինայի պատերազմում Ռուսաստանին հնարավոր օգնությունից։ Ավելի վաղ Սպիտակ նախոսնակ Ջեմ Սակին հայտարարել էր, որ Բայդենը Չինաստանի նախագահի հետ հեռախոսազրույցում նշելու է, որ Պեկինը թանկ կվճարի, եթե աջակցի Ռուսաստանին։ Պատասխանը հարցից առաջ է հնչել, նախքան կկայանար երկու երկրի առաջնորդների հեռախոսազրույցը, ճեպազրույցով է հանդես եկել Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը, վերահաստատելով ուկրաինական հակամարտության վերաբերյալ իրենց օբյեկտիվ և արդարացի դիրքորոշումը։ Ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին աշխարհը նոր պատերազմի է պատրաստվում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Փարիզում նախընտրական միջոցառման ժամանակ հայտարարել է, որ երկիրը պետք է պատրաստ լինի բարձր ինտենսիվության պատերազմի, որը կարող է վերադառնալ եվրոպական մայրցամաք։ Արմինե Պետրոսյան, Օրլրատվական։ Մինսկի խմբի համանախագահ Միացյալ Նահանգները Հայաստանին և Ադրբեջանին կոչ է անում ակտիվացնել դիվանագիտական ջանքերը հասնելու բոլոր խնդիրների համապարփակ լուծման։ Վաշինգտոնը պատրաստ է աջակցել Երևանին ու Բաքվին այս հարցում։ Դեսպանատենից այսպես են պատասխանել ազատության հարցին, ինչ դիրքորոշում ունի Միացյալ Նահանգները Հայաստանի և Ադրբեջանի միջև կնքվելիք խաղաղության պայմանագրի բանակցությունները Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մանդատ ունեցող ԵԱՀԿ-ի Մինսկի խմբում քննարկելու առաջարկին։ Երևանը պատասխանել է Բաքվի առաջարկներին և պայմանագրի կնքման բանակցությունների համար դիմել Մինսկի խմբի համանախագահությանը։ Արդյոք առաջիկայում նախատեսված է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների այս տարածաշրջան, Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանատենից պատասխանել են, որևէ նոր բան չեն կարող հաղորդել։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը մարտի 17-ին Բրյուսելում հանդիպում է ունեցել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի առաջին տեղակալ Միրչա Ջոանայի հետ, ինչպես տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից, քննարկվել են տարածաշրջանային անվտանգությանը վերաբերող հարցեր։ Արարատ Միրզոյանը ներկայացրել է Հայաստան-Ադրբեջան սահմանագոտում և Լեռնային Ղարաբաղում առկա իրավիճակը, Ադրբեջանի կողմից հրադադարի խախտման դեպքեր և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամ ստեղծելուն ուղղված գործողությունները, քաղաքացիական բնակչության նկատմամբ հոգեբանական ճնշումների գործադրման փաստերը։ Արարատ Միրզոյանը և Միրչա Ջոանան նաև մտքեր են փոխանակել Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի շուրջ, ասվում է հաղորդագրության մեջ։
ըստ աղբյուրին նույն օրը Հայաստանի Հանրապետության արտգործ նախարարը հյուսիսատլանտյան խորհրդում հանդես եկել ելույթով, որտեղ անդրադարձել է անցած 30 տարվա ընթացքում Հայաստանի ՆԱՏՕ համագործակցությանը 2020 թվականի Արցախի դեմ Ադրբեջանի իրականացրած ագրեսիայի հետևանքներին, հրատապ լուծում պահանջող հումանիտար խնդիրներին, մասնավորապես Ադրբեջանում ապօրինի պահվող հայ-ռազմագերիների և Լեռնային Ղարաբաղ միջազգային կազմակերպությունների մուտքի հարցերին, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հեռանկարներին ու հնարավորություններին և Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ առանց նախապայմանների բանակցություններին, ինչպես նաև միջազգային ու տարածաշրջանային անվտանգության մի շարք հարցերի։ Հացիում սովորել են առօրյան կազմակերպել թշնամու հարևանությունը հաշվի առնելով։ Գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպման հարցում որոշակի դժվարություններ ունեն։ Զգալի են հատկապես արոտավայրերի կրճատման հետևանքները, դրան ուղիղ համեմատական կրճատվել է նաև գյուղի անաստանգլխաքանակը։ Պատերազմից հետո Հացի գյուղը ևս դարձել է սահմանամերձ, այս ուղղությամբ նույնպես թշնամի սադրանքների է դիմում, պարբերաբար լսում են կրակոցների ձայները, գյուղի բնակիչների հիմնական զբաղմունքը անասնապահությունն է, արոտավայրերի կրճատման պայմանավորված ոմանք ստիպված են եղել կրճատել գլխաքանակը։ Պատերազմից հետո հայտնվել ենք սահմանային գոտում, սահմանամերձ գոտում և գյուղատնտեսական ներդաշտերը, վարելահողերը անմիջապես կպածեն սահմանին, և որևէ երաշխիք չկա, որ այնտեղ գյուղացիները աշխատելու պահին չեն կրակի, չեն խփի։ Գյուղում խուճապ չկա, գյուղը լքել ցանկացողներ նույնպես, Հացիի բնակիչները շարունակում են ապրել ու արարել հայրենի գյուղում։ Այս մի քանի օրվա ընթացքում է նույնիսկ չեն թողացել, որ ասեն գյուղի բնակիչները, որ աշխատում են դաշտում, հենց այնպես կրակելով, հետո ասենք հայհոյելով, որ դուրս եկեք եւ այլն եւ այլն։ Բայց ամեն դեպքում իրենց խոսելուց մենք չենք կոտրվում, մենք են ազգը չեք են, մենք հայ ենք, ուրեմն միշտ ամուր կանգնած մնալու ենք ու կմնանք մեր Արցախաշխարում, կապրենք ու կապացուցենք, որ մենք կարք ու կլինենք։ 73 տարեկանում ստղ ապրալու մտքը չունեմ, ստղաստյուսկյան վեշ մի ժամանակ, պատերազմի ժամանակ էլ դուշչում եկա, միշտ ծղվել էր, 3 պատերազմը տսա, բայց 3 հրը ստղը կլել, ես հվտացացում էր հետո լավ այնական, հույս ունիմ։ Գլխավորը անվտանգությունն է, սակայն այլ խնդիրներ էլ կան, որոնք մանջերի պակասը զգալի է։ Հացի համայնքը Մարիա քաղաքին և Մարտունի քաղաքին կապող ավտոճանապարհը բարեկարգելու հարցն է օրակարգում, անբարենպաստ եղանակի դեպքում այն անանցանելի է դառնում։ Գյուղացիները հուսով են, որ շուտով այս խնդիրներին կտրվեն լուծումներ։ Հայկ Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնն այսօր պատերազմից հետո առաջին ցուցահանդեսով է ներկայացել, ցուցադրվել են հիմնականում 2020-ի պատերազմից հետո ստեղծված գործերը։ Կենտրոնի սաների թվում այսօր քիչ չեն նաև Արցախի օկուպացված բնակավայրերից տեղահանված ընտանիքների երեխաները։ Հակառակ տեսած դժվարություններին երեխաների ստեղծագործություններում կյանքի հանդեպ լավատեսությունն է գերակշռում։ Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը ստեղծվել է 29 տարի առաջ։ Կայացման երկար ճանապարհ է անցել։ Իր գործունեության ընթացքում մի քանի անգամ տեղափոխվել է, մինչև 2010 թվականը, երբ կենտրոնը ունեցավ մշտական հասցե՝ միջազգային չափանիշներին համապատասխան պայմաններ։ 106 խմբակներում սովորող 1500-ից ավելի սան ունի։ Ստեփանակերտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնում կազմակերպված ցուցահանդեսը 2020-ի պատերազմից հետո արված աշխատանքի յուրահատուկ հաշվետվությունն է ու ցանկություն ցույց տալու, որ կենտրոնի ողջ անձնակազմն ու սաներն աննկուն են։ Դաժան արհավիրքից հետո էլ շարունակում են աշխատել ավելի մեծ եռանդով։ Այսօր մենք կազմակերպել ենք այս ցուցահանդեսը, որպեսզի ստրեսից հանենք և երեխաներին, և իրենց ծնողներին, և աշխատողներին, մանկավարժական կոլեկտիվին։ Շատ մեծ աշխատանք են կատարել մեր մանկավարժները, մեր ադմինիստրացիայի աշխատողները, այս աշխատանքները ծնվել են 20 թվականից հետո, և մեծ հավատքով են երեխաները այսքան արել, որ չլինի պատերազմ։ Հավատ դեպի լուսավոր ապագա խորագրով ցուցահանդեսին ներկայացված է 575 նկարչական և ձեռքի աշխատանք։ Նկարչական խմբի խմբակավարն ասում է, որ երեխաների մեծ մասը նկարել է պատերազմ խաղաղություն թեմայով, նրանք բոլորն էլ խաղաղություն են ուզում, նախապատվություն տալով վառ գույների։ Ավելի շատ դեղին գույնը գոյություն ունի, արևի գույնը, կարմիրը, թե ինչ է խորհրդանշում կարմիրի կյանք, թե արյուն, երևի հուսանք, որ կյանք, հույս պահինք, որ Աստված
մեծ նոր խաղաղություն կտա։ Յուրաքանչյուր ոք իր նախասիրություններին համապատասխան կարող է զբաղմունք գտնել այստեղ, ձեռք բերել հմտություններ արվեստի տարբեր ճյուղերում։ Հերթական ցուցահանդեսը հենց դրա վառ վկայությունն է։ Առողջապահության նախարարն այդ հարցում որպես ծնող է համոզվել։ Իմ երեք երեխաներն այցելել են այս կենտրոնը, փոքրս միջներ այցելում է, շատ հոգատար վերաբերմունք եւ իհարկե մեր երեխաները հնարավորություն ունեն զարգանալու եւ մենք ինքներս ենք տեսնում, թե ինչ հրաշալի աշխատանք են կատարում մեր երեխաները մեր ուսուցիչների հետ միասին։ Ցուցահանդեսը բաց կլինի նաեւ վաղը։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ 2022-ը Արցախցի սամբիստների եւ ջուդոիստների համար հաջողություններով էր հարուստ տարին դեռ նոր է սկսվել, սակայն արդեն առաջին հաջողություններն են գրանցել հայաստանյան առաջնություններում։ Արջևում միջազգային առաջնություններն են, որոնց ընթարաջ գլխավոր խնդիրը ներքին մրցույթների միջոցով լավագույն մարզիկներին որոշելն է։ Հերթական առաջնության գլխավոր նպատակը հենց դա էր՝ լավագույն մարզիկները համալրելու են հայաստանի հավաքականի կազմը։ Մրցակցում Արցախի սամբոյի եւ ջուդոյի օլիմպիական ռեզերվի, հանրապետական մանկապատանեկան մարզադպրոցի եւ ջուդոյի ֆեդերացիայի սաներն են։ Մրցապայքարին ընդգրկված են կրտսերները, շուրջ 60 մարզիկ։ Սա ոչ միայն պայքար է մրցանակային հարթակ կամ մեդալ նվաճելու համար, այլև հնարավորություն Արցախի ջուդոյի հավաքականը լավագույններով համալրելու հեռանկարով։ 25-26-ը Մարտի 25-ից 26-ը Երևանում կկայանա ջուդոյի մրցաշար 11-ից 14 տարեկան մարզիկների միջև։ Մենք ենք մասնակցելու այդ մրցապայքարին, իսկ մինչ այդ պետք է ձևավորենք թիմ։ Դրա համար ենք կազմակերպել այս հանդիպումը։ Մեր հավաքականը պետք է համալրվի լավագույններով։ Արցախի ջուդոյի ֆեդերացիայի նախագահը կարևորում է նման հանդիպումները, ասում է, սա նախ եւ առաջ առողջ ապրելակերպ է, փորձի փոխանակում ու վարպետության մակարդակի բարձրացում մարզիկների համար։ Я хочу поблагодарить всех представителей спорткомитета, представителей Министерства образования. Ես իմ երախտագիտությունն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր աջակցել եւ իրենց ներդրումն են ունեցել այս մրցումների կայացման գործում։ Դա կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունն է, 5-րդ եւ 3-րդ դպրոցների տնօրինությունը եւ իհարկե ծնողները։ Տարին խոստումնալից է Արցախի ջուդոյի ֆեդերացիայի համար մարզիկներն արդեն նշանակալի ձեռքբերումներ են ունեցել հայաստանյան առաջնություններում։ Петросян Աղվան մտում գալու среди молодёжи стал чемпионом։ Մեր մարզիկներից Աղվան Պետրոսյանը երիտասարդների միջև Հայաստանի ջուդոյի առաջնության չեմպիոն է դարձել։ Նաև ոսկե մեդալ է նվաճել պատանիների միջև անցկացված ջուդոյի եւ սամբոյի հայաստանյան առաջնությունում։ Իսկ Ալեքսեյ Ավանեսյանը պատանիների միջև ջուդոյի հայաստանյան առաջնությունում զբաղեցրել է 3-րդ մրցանակային հարթակը։ Ընթացիկ տարում Արցախի ջուդոիստներին սպասում են նաև միջազգային առաջնություններ, որի մասնակցելու են լավագույնները Հայաստանի Հանրապետության ջուդոյի հավաքականի կազմում՝ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Կորոնավիրուսը շարունակում է նահանջել, այսօր ժամը 11-ի դրությամբ Արցախում հաստատվել է կորոնավիրուսի 1 դեպք, կատարվել է 39 թեստավորում, ստացիոնար բուժում է ստանում 17 քաղաքացի, արձանագրվել է մահվան 1 դեպք։ Այսպիսով 2022 թվականին կատարվել է 10,364 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 3,073 դեպք։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով մահվան 41 դեպք է արձանագրվել։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունը կրկին հորդորում է հետևել ցուցումներին նոր բռնկումներից խուսափելու համար և օր առաջ պատվաստվել։ COVID-19-ի դեմ պատվաստումները իրականացվում են Հանրապետական բժշկական կենտրոնի ամբուլատոր պոլիկլինիկական բաժանմունքում, աշխատանքային օրերին ժամը 9-ից 16-ը, շաբաթօրը 10-ից 14-ը, Արևիկ բուժմիավորումում, Ասկերանի, Մարտունի և Մարտակերտի շրջանային բուժմիավորումներում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Վարդենյանց լեռնանցքը փակ է կցորդիչով բեռնատարների համար, դժվարանցանելի բեռնատարների համար, իսկ մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար անցանելի։ Դիլիջանի ոլորաններում, Սյունիքի մարզում, Սարավան Զանգեր կոչվող հատվածում, Արագածոտնի մարզի Թալինի, Արագածի եւ Ապարանի, Շիրակի մարզի Աշոցքի եւ Ամասիայի տարածաշրջաններում, Լոռու մարզի Վանաձոր, Ստեփանավան, Կոտայքի մարզի Հրազդան, Չարենցավան, Աբովյան քաղաքներում տեղում է ձյուն, վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվտանգ օրերով։ Այսքան ենք նախատեսել այսօրվա համար, շնորհակալություն, որ մեզ հետ եք, բարի գիշեր։